Koş. Montez. Surenin için çıkan. Fram yes, yes çikiteyi. Bayma inç alineli sureni et. İnç biti anes. Nervoçiş çikitem. Binasa utelu bandına. Fram, batasa vur sureni meğavur çi. Այդ ոչ մի վատ չի լինի։ Սպասի դատավարությունն էլ վերջանա։ Այդ ժամանակ կիմանաս մեղավորա թե չէ։ Ինչ որ բան եմ պարզել։ Պարզվում է։ Այդ Ղազարյանի անձնական կյանքում շատ մութ տեղեր կան։ Ինչ մութ տեղեր։ Մի հատ ուսանող աղջիկ ունի։ Բայց կին էլ ունեցել, չէ՞։ Այդ աղջկան մայրը օրերից մի օր հանկարծակի այդ կինը անհետացել է։ Ոստի անհետանում է։ Հա վրան, տնից դուրս եկել չի վերադարձել։ Չարլեզուներն ասում են Ղազարյանը կնոջը այնքան է ծեծել, որ խելքը հետ անգել։ Հետո ասում են, որ Ղազարյանը կնոջը գժանոց է գցել։ Այդ կինը հիմա գժանոցում է։ Չգիտեմ, Վրան, Ղազարյանը բոլորին ասել է, որ կինը տնից հեռացել է։ Վրեժ, պիտի խորանաս այդ գործի մեջ։ Եթե այդ շակալն իր կնոջը գժանոցում է թաքցրել, ուրեմն մեր բռի մեջ է։ Աղջկանից կարանք բարձենք հետ։ Դե պարզի ում ես սպասում։ Հիմա կպարզեմ, եթե իհարկե Ղազարյան աղջկան պատմել այդ մասին։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Հիվանդանոցից է։ Հոգեբուժարանից։ Ինչ հոգեբուժարան։ Այո։ Գիտեք, ձեր մոր առողջական վիճակը կտրուկ բարդացել է։ Լավ կլիներ, որ գայիք այստեղ։ Դուք սխալվել եք, իմ մայրը հոգեբուժարանում չի։ Ահա։ Կներեք։ Ուրեմն սխալ եմ զանգել։ Ինչ ասաց։ Պարզվում է, մերը հոգեբուժարանում չի։ Երևում է Ղազարյանը աղջկանից էլ է թաքում պահել։ Այդ դեպքում ամեն ինչ բարդանում է, Վրան։ Գործի պարզել, Վրեժ։ Մենք իրավունք չունենք ձերներս ծանոց նստել։ Փորձեմ։ Ալո, բարև ձեզ։ Ներեցեք, ես կարող եմ բժիշկ Մանուկյանի հետ խոսել։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Ձեզ հետ Ինգան է խոսում։ Այո, որ երեք ձեզ մոտ էի։ Ներեցեք, չէիք ասի, մամայիս վիճակը ոնց է։ Լավ, ազգում իրեն։ Չէ, ես ուղղակի անհանգստանում էի։ Լավ, շնորհակալություն։ Կներեք։